Հունիսի 23-ին Ստամբուլում անցկացվելու են քաղաքապետի նոր ընտրություններ։ Քաղաքապետի ընտրությունների վերանայման մասին որոշումը տեղի ունեցավ դեռևս մայիսի 6-ին։ Թուրքիայի իշխանությունները, մասնավորապես Թուրքիայում իշխող Արդարություն և զարգացում կուսակցությունը, հայտարարեց, որ տեղի են ունեցել ընտրախախտումներ, մասնավորապես մի շարք ընտրատաղամասերում հանձնաժողովների մեջ ընդգրկված անձինք չեն հանդիսանում քաղծառայողներ, ինչը խախտում է ընտրական գործընթացը։ Միևնույն ժամանակ հայտարարել էին, որ հենց ընտրությունների օրը մի շարք տեղամասերում գրանցվել են խախտումներ եւ հետեւաբար պետք է նորից անցկացվեն ընտրությունները։ Եվ մայիսի 6-ին Թուրքիայի բարձրագույն ընտրական խորհուրդը որոշում կայացրեց հեղիան հայտարարել Ստամբուլում ընտրությունները եւ նոր ընտրություններ անցկացնել հունիսի 23-ին։ Ընդդիմադիր կուսակցությունները, մասնավորապես գլխավոր ընդդիմադիր կուսակցությունը, Քեմալական հանրապետական ժողովրդական կուսակցությունը եւ այդ կուսակցության Ստամբուլի տեխնացու Էքրեմ Իմամօղլուն հայտարարեցին, որ որոշումը անընդունելի է եւ կոչ էին անում մինչեւ վերջ պայքարել։ Միևնույն ժամանակ հայտարարում են, որ եթե միայն Ստամբուլում է ընտրությունները չեղարկվում, այդպիսով ապացուցում է, որ բարձրագույն ընտրական խորհուրդը գործում է իշա իշխանությունների եւ պահանջում էին ամբողջ երկրի տարածքում չեղարկել եւ անցկացնել նոր թիմ ընտրություններ։ Սակայն բարձրագույն ընտրական խորհուրդը մերժեց նրանց դիմումները եւ որոշվեց, որ միայն Ստամբուլում են անցկացվելու ընտրությունները։ Կանխատեսումները տարբեր են առաջիկայում Ստամբուլի ընտրություններում ով կհաղթի, նույնիսկ կան տարբեր հետազոտական կենտրոնների եւ կազմակերպությունների հարցումներ, որոնց մի մասը նույնպես վկայում է, որ Էքրեմ Իմամօղլուն, այսինքն ընդդիմադիր տեխնացուն, կրկին հաղթելու է Ստամբուլի ընտրություններում, սակայն չի բացառվում, որ իշխանությունները ամեն կերպ փորձելու են խափանել Իմամօղլուի հաղթանակը։ Կանխատեսվում մի քանի հնարավոր սցենարներ, որոնք կարող են տեղի ունենալ ընտրություններում։ Առաջին սցենարը կարող ենք դիտարկել այն, որ կփորձեն հնարավոր բոլոր միջոցներով սևացնել Իմամօղլուին, իշխանության ներկայացուցիչները, այդ թվում նախագահ Էրդողանը, իշխանության տեխնացու Բինալի Յիլդիրամը եւ ԱԶԿ-ի բարձրախավը պարբերաբար մեղադրում են Էքրեմ Իմամօղլուին եւ Քեմալական հանրապետական ժողովրդական կուսակցությանը քրդամետ կուսակցության հետ համագործակցելու մեջ եւ պարբերաբար հայտարարում են, որ քրդամետ կուսակցությունն իր հերթին հանդիսանում է իշխանությունների կողմից ահաբեկչական ճանաչված Քրդստանի աշխատավորական կուսակցության PKK-ի թևը եւ հետեւաբար Քեմալական ԺՀԿ-ն նույնպես աջակցում է եւ համագործակցության մեջ է գտնվում PKK-ի հետ։ Թուրքիայում Քրդստանի աշխատավորական կուսակցության հետ կապի մասին հայտարարություններին նաև շատ խիստ են արձագանքում հենց Իմամօղլուն, որը հերքում է նման կապը։ Իսկ խնդիրն այն է, որ Ժողովուրդների դեմոկրատական կուսակցությունը, որը որևէ մի տեխնացու չի առաջադրել Ստամբուլի ընտրություններում, հայտարարել է, որ աջակցելու են հենց Իմամօղլուին եւ այդ կուսակցությունը քրդերի շրջանում ամենամեծ վարկանիշ ունեցող կուսակցություններից մեկն է եւ հետեւաբար եթե չի դնում տեխնացու Ստամբուլում, պետք է հաշվի առնենք, որ ԺՏԿ-ին քրդամետ կուսակցությանը ձայն տվող մարդիկ այս պարագայում եւս ձայն են տալու Քեմալական ՀԺԿ-ի տեխնացու Էքրեմ Իմամօղլուին։ PKK-ի հետ կապված թեզերը Թուրքիայի իշխանությունները բոլոր վերջին տարիների բոլոր ընտրություններում են շրջանառության մեջ դնում, հենց խորհրդանական եւ նախագահական ընտրությունների ժամանակ, որոնք անցկացվեցին 2018 թվականին, նույնպես ամենագլխավոր թեզերից մեկը եւ իրենց քարոզչության հիմնական բաղադրիչը PKK-ի դեմ պայքարներ եւ PKK-ի կապը մյուս կուսակցությունների հետ։ Էրդողանը իր քարոզչության հիմնական գաղափարն է հայտարարել Թուրքիայի գոյապայքարի թեզը, թուրքերեն Բեքհա Սորունու, որը նշանակում է, որ Թուրքիան պետք է պայքարի իր տարածքային ամբողջականության համար եւ պայքարի երկրի համադական կարգի պահպանման համար։ Այս թեզի շրջանակներում Էրդողանը հայտարարում է, որ պետք է պայքարել բոլոր նրանց դեմ, ովքեր կփորձեն Թուրքիան մասնատել։ Եվ առաջին հերթին դա PKK-ն է եւ Ֆեթուլլա Գուլենի գլխավորած կազմակերպությունը։ Մյուս խնդիրը, որ տեսնում եմ տարբերություն նախորդ տարիների ընտրությունների, Թուրքիայում 2017 թվականի համադրական փոփոխությունների հանրաքվեի եւ 2018 թվականի խորհրդանական ու նախագահական ընտրությունների ժամանակ, ինչպես նաեւ 2019 թվականի թիմ ընտրություններում գրանցվել են բազմաթիվ ընտրախախտումներ, ինչը առհասարակ չի եղել Թուրքիայում 1950-ական թվականներից
հետո, երբ որ երկիրը անցավ բազմակուսակցական համակարգի։ Սակայն վերջին տարիներին անցկացված ընտրություններում նկատվում են ընտրախախտումներ եւ չի բացառվում, որ իշխանությունները կդիմեն ընտրախախտումներին։ Եթե հաշվի առնենք, որ տարբերությունն էլ շատ չէ Իմամօղլուի եւ Բինալի Իլդերիմի, վերջին հաշվարկներով հասցվել է նրանց տարբերությունը 13000 ձայնի։ Չեմ կարծում, որ իշխանությունների համար դժվար կլինի այդ 13000 ձայնը նույնպես ստանալ Իշա Բինալի Իլդերիմի։ Կարծում եմ, որ Ստամբուլում ընտրությունների վերահանձկացումը սպասելի էր, որովհետև եթե հետհայաց գցենք իրադարձություններին, որ տեղի ունեցան մարտի 31-ից հետո, կտեսնենք, որ իշխանությունները պլանավորում էին իրականացնել դա։ Ստացվեց այնպես, որ մարտի 31-ի հաջորդ օրը, երբ որ հայտնի դարձավ, որ Իմամօղլուն է հաղթում Ստամբուլում, իշխանությունները սկսեցին որոշակի խնդիրներ ստեղծել, նախ եւ առաջ հայտարարեցին, որ պետք է ձայների վերահաշվարկ արվի եւ մի շարք նահանգներում հենց անցկացվեցին դրանք եւ շուրջ 2 շաբաթ տեղի ունենում ձայների վերահաշվարկ, մի քանի անգամ մի շարք շրջաններում Ստամբուլի ձայները նորից հաշվեցին եւ դրա արդյունքում տարբերությունը նվազեցվեց Իմամօղլուի եւ Իլդերիմի միջև 27000-ից 13000-ի։ Նույնիսկ երբ որ հաստատվեց, որ Իմամօղլուն ամեն դեպքում առաջ է անցնում իր հակառակորդից, քաղաքապետի մանդատը նրան շնորհեցին, բայց միևնույն է, երբ որ նայում ենք Ստամբուլի ավականիում, խորհրդում ինչ էր տեղի ունենում, փորձում էին ամեն կերպ Իմամօղլուին ճնշել, որովհետև ավականիում միևնույն է մեծամասնությունը շարունակում է մնալ Արդարություն եւ Զարգացում կուսակցության ներկայացուցիչները եւ Իմամօղլուի եւ ՀԺԿ-ի ներկայացրած ցանկացած առաջարկ մերժվում էր ԱԶԿ-ի կողմից եւ դժվարություններ էին ստեղծում ընդդիմադիր ուժերի համար Ստամբուլում։ Ի վերջո հասան իրենց ուզածին եւ ընտրությունները կրկնվելու են Ստամբուլում։ Չի բացառում իհարկե, որ Իմամօղլուն, քանի որ բավականին մեծ վարկանիշ է ձեռք բերել վերջին շրջանում Ստամբուլում եւ նաեւ իր վարկանիշով ավելի բարձր տեղում է գտնվում, քան Իլդերիմը, որովհետև ավելի խարիզմատիկ եւ ավելի ճկուն քաղաքական գործչի տպավորություն է թողել, քան Իլդերիմը, եւ եթե դիտարկում ենք Իլդերիմի փոխարեն շատ հաճախ Էրդողանն է հանդես գալիս տարբեր հայտարարություններով, այսինքն Իլդերիմը միևնույն է մնում է ստվերում՝ ի տարբերություն Իմամօղլուի, որը այցելում է Թուրքիայի տարբեր շրջաններ, այդ թվում նաև Թուրքիայի Սևծովյան շրջաններ, Դիարբեկիր եւ այլ նահանգներ, եւ սա նույնպես քարոզարշավի մի մասն է, որովհետեւ Ստամբուլը մեծ քաղաք է եւ Ստամբուլում ապրում են մարդիկ, ովքեր եկել են Թուրքիայի տարբեր նահանգներից եւ պատական չէ երկու թեկնածուների այցելությունները տարբեր շրջաններ Ստամբուլից դուրս, դրանով նրանք փորձում են ցույց տալ, որ միայն Ստամբուլով չէ, որ սահմանափակվելու է առաջիկայում, քանի որ տարբեր նահանգներից եկած մարդիկ կան Ստամբուլում, ովքեր ծնունդով տարբեր նահանգներից են, փորձում են սիրաշահել այսպես իրենց, որպեսզի ձայներ քաղեն։ Հնարավոր է նաև, որ Իմամօղլուն նորից կարողանա հաղթել եւ ստանձնի քաղաքապետի պաշտոնի ի վերջո, սակայն կարծում եմ, որ Էրդողանը դրանով իր զենքերը վայր չի դնելու եւ անպայման ունենալու է երկրորդ պլանը։ Երկրորդ պլանը կլինի նրանով, որ խնդիրներ են ստեղծելու Ստամբուլի քաղաքապետարանում, սկսած նրանից, որ կարող են տարբեր քրեական գործեր հարուցել Իմամօղլուի նկատմամբ, մեղադրել նրան տարբեր հանցագործություններին, որը իրականում նա չի կատարել եւ դրանով հասնել նրան, որ Իմամօղլուն հրաժարական կտա եւ վատագույն դեպքում նույնիսկ կձերբակալվի։ Մյուս հնարավոր տարբերակներից է նաեւ այն, որ կենտրոնական իշխանությունները, այսինքն Անկարան կարող է նաև կտրել ֆինանսավորումը Ստամբուլի համար, հետևաբար Իմամօղլուն կարող է լուրջ խնդիրների առաջ կանգնել ու չունենալ լուրջ ֆինանսավորում, չկարողանալ իրականացնել իր բոլոր ծրագրերը, որոնք նախատեսում էր իրականացնել, եւ աստիճանաբար ստիպելու է, որպեսզի հրաժարական տա Իմամօղլուն։ Իշխանությունների համար կարևոր է Ստամբուլում վերցնել իշխանությունները, որովհետեւ Ստամբուլը կարևորագույն քաղաքներից
ընտրություններից մեկն է եւ առաջիկայում եթե տեղի ունենան նոր ընտրություններ, Ստամբուլու ինդիմադիր ուժերի ձեռքում լինելու դեպքում ավելի մեծ է լինելու հավանականությունը, որ պարտվելու են Ստամբուլում խորհրդանական եւ նախագահական ընտրություններում, բացի այդ նաեւ տնտեսական առումով կարեւոր է Ստամբուլը իրենց ձեռքում պահելը, որովհետեւ երկրի տնտեսության հնայի 3%-ն է ապահովում Ստամբուլը։ Էրդողանը չի ուզում զիջել Ստամբուլը, քանզի Ստամբուլը համարվում է նաև Օսմանյան կայսրության մայրաքաղաքը եւ եթե դիտարկենք, որ Էրդողանի վերջին տարիներին համարում են Թուրքիայի նոր սուլտան, Էրդողանի համար մի փոքր այսպես վիրավորական է կորցնել Ստամբուլը։